ինքնության կարգ է լինելու։ Այո, գիտեք։ Դրա համար էլ եկել ենք։ Տարին մի անգամ ալ էլ պետք է չգանք։ Մեր եկեղեցին, ամայ քրիստոնյա մարդիկ ենք։ Տես բաներ չենք մոռանում։ Իսկ գիտեք, որ տոնի հետ է կապված խաղողօրհնէքը։ Այսօր նաև եկեղեցական տոն է, Աստվածածնի վերափոխման։ Աստվածածին, մենք առաջ Աստվածածին ենք ասում, խաղողօրհնէք չէինք ասում։ Հիմա նոր արդեն փոխվել է։ Չգիտեմ, դե ժամանակի հետ ամեն ինչ փոխվում է։ Չի փոխվել, տոնը մնացել է եկեղեցական։ Բա ինչ-որ անունն է փոխվել։ Մենք առաջ ասում ենք Աստվածածնի ուխտի օրն է։ Այն ժամանակ էս ձևի չէր, պարում էին մարդիկ նվագով, բանով, քոչարի փոշու մեջ մատաղին անում մի տեղ, շատ հետաքրքիր բաներ։ Մի սովետական տարիների։ Դե ես այդ տարիների նկատում եմ, մի արդեն վերացավ կամաց-կամաց այս բաները։ Հիմա դարձել է եկեղեցական տոն։ Արդեն եկեղեցական, մտի մտեց եկեղեցի, օրհնեց, մոմ վառեց, բան, այդ է։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, մայրիկ ջան։ Եկել եք մասնակցեք պատարագին, հետո։